Բան Բախշյան, բարև ձեզ։ Բարև։ Իրավունք թերթից Բան Բախշյան, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Պարոն Բախշյան, ուզում էի իմանալ, ինչ իրավիճակ է այս պահին Մարտակերտում, հաշվի առնելով, որ Մարտակերտի բնակիչները ահազանգում են, որ մի գիշերվա ընթացքում նրանց տեղեկացրել եք, որ պետք է տարհանվեն։ Ուրեմն 3-ին տեղեկացրել, Մարտակերտի բնակիչները այդ դեպքում ինչու են Մարտակերտի բնակիչները ահազանգում, պարոն Բախշյան։ Չէ, Մարտակերտում ոչ մի տեղանում չկան, հակառակը Մարտակերտի բնակիչները վերադառնում են իրենց տներ։ Ուղղակի ժամանակի հարց է, թաղկա չեն կացրել լույսի, էլեկտրաէներգիայի, գազի, ջրի հարցը հրելուցին։ Համապատասխանում են բնակիչները Մարտակերտ, կոնկրետ Մարտակերտ քաղաքը վերադառնում են։ Բայց Մարտակերտ չեն տարհանում, հակառակը այդ գրից է որ թվարկեցի։ Ես տարհանում ենք Մարտակերտ քաղաքը։ Պարոն Բախշյան, այդ դեպքում ինչու ընդամենը 3 եք տեղեկացրել մարդկանց, որ պետք է տարհանվեն։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Դա նախապես պլանավորված չի եղել։ Չեմ կարող ասել, ինչ 3 տեղեկացրել են, որ կարիքները տարհանվում են։ Այդ փաստաթղթի հիմքում ընկած կետերի արդյունքում են այդ մարդիկ տարհանվելու։ Այո։ Շնորհակալ եմ։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ բնակչության մասին է խոսքը։ Թե մոտավոր, եթե մինչև կռիվը այդ թվերով ասենք, չէ, ինչ պատերազմ, ոչ մի այդ գյուղերով կմիջում է դեկը մոտ մի 2000-2000 քանի բնակիչ, որ տարհանվում են։ Քանի գյուղի մասին էր խոսքը, պարոն Բախշյան։ 6 գյուղի մասին։ 6 Այո, այո։ Մեր ընդհանուր շրջանը, Մարտակերտի շրջանը, այդ գյուղերն են, որ հաշվենք, Քալիշ նվադալիքը դեռ իրականացնում են։ Դառնում է 9 գյուղ, ընդեմ մի փոքր գյուղ էլ կա, նոր ջրաբերդ կա։ Լավ, շնորհակալ եմ, պարոն Բախշյան, շնորհակալություն։